Ողջույն սիրելիներս։ Այս տեսանյութում հարսանեկան օրացույցի վերաբերյալ է, բայց մեկ բան մոռացել եմ առողջության վերաբերյալ, ընդամենը ատամնաբուժության մասին կխոսեմ եւ արդեն կշարունակեմ հարսանեկան օրացույցի մասին, որ հետաքրքրում է ատամնաբուժության համար բարենպաստ օրերը, ապա հունիսի 4-ն է, լուսնային 17-րդ օրը, հունիսի 11-ը, լուսնային 24-րդ օրը, հունիսի 13-ը, լուսնային 26-րդ օրը, հունիսի 14-ը, լուսնային 27-րդ օրը, հունիսի 20-ը, 21-ը, լուսնային 3-րդ եւ 4-րդ օրերը, հունիսի 27-ը, լուսնային 10-րդ օրը եւ հունիսի 30-ը, լուսնային 13-րդ օրը։ Լավ օրեր են ատամնաբուժության համար հունիսի 3-ը, լուսնային 16-րդ օրը, հունիսի 7-ը, լուսնային 20-րդ օրը, հունիսի 9-ը, լուսնային 22-րդ օրը, հունիսի 17-ը, լուսնային 30-րդ օրը, հունիսի 23-ը, լուսնային 6-րդ օրը։ Եվ իհարկե, չեզոք օրեր են ատամնաբուժության համար հունիսի 2-ը, լուսնային 15-րդ օրը, հունիսի 5-ը, լուսնային 18-րդ օրը, հունիսի 10-ը, լուսնային 23-րդ օրը, հունիսի 12-ը, լուսնային 25-րդ օրը, հունիսի 19-ը, լուսնային 3-րդ օրը, հունիսի 22-ը, լուսնային 5-րդ օրը, հունիսի 24-ը, 25-ը, 26-ը, լուսնային 7, 8 եւ 9-րդ օրերը։ Խնդրում եմ պարտադիր լուսնային ժամերին անպայման ուսումնասիրեք, որովհետեւ եթե սխալ լինի, կլինի արդեն 1 այլ լուսնային օր, որը հնարավոր է, որ վատ օր է, թեկուզ ատամնաբուժի գնալու համար։ Եվ իհարկե, շարունակեմ արդեն հարսանեկան օրացույցը որպես։ Իհարկե, առաջինը կխոսեմ հարսանիքների մասին, որ օրն են բարենպաստ, դա հունիսի 2-ն է, լուսնային 15-րդ օրը, հունիսի 10-ը, լուսնային 23-րդ օրը եւ հունիսի 24-ը, լուսնային 7-րդ օրը։ Լավ օրեր են հարսանիքի համար հունիսի 4-ը, լուսնային 17-րդ օրը, հունիսի 6-ը, լուսնային 19-րդ օրը, հունիսի 9-ը, լուսնային 22-րդ օրը, հունիսի 12-ը, լուսնային 25-րդ օրը, հունիսի 21-ը, լուսնային 4-րդ օրը։ Եվ իհարկե, չեզոք օրեր են հարսանիքներ անելու համար հունիսի 16-ը, լուսնային 29-րդ օրը, հունիսի 18-ը, լուսնային 1-րդ առաջին օրը, հունիսի 20-ը, լուսնային 3-րդ օրը, հունիսի 22-ը, 23-ը, լուսնային 5-րդ եւ 6-րդ օրերը, հունիսի 25-ը, լուսնային 8-րդ օրը, հունիսի 29-ը, լուսնային 12-րդ օրը։ Եվ հիմա արդեն կխոսենք ամուսնալուծության մասին։ Բարենպաստ օրերը ամուսնալուծության համար։ Հունիսի 7-ը, լուսնային 20-րդ օրը, հունիսի 11-ը, լուսնային 24-րդ օրը, հունիսի 26-ը, լուսնային 9-րդ օրը, հունիսի 29-ը, լուսնային 12-րդ օրը։ Լավ օրեր են ամուսնալուծության համար հունիսի 2-ը, 3-ը, լուսնային 15 եւ 16-րդ օրերը, հունիսի 8-ը, լուսնային 21-րդ օրը, հունիսի 10-ը, լուսնային 23-րդ օրը, հունիսի 14-ը, 15-ը, լուսնային 27 եւ 28-րդ օրը, հունիսի 27-ը, լուսնային 10-րդ օրը, հունիսի 30-ը, լուսնային 13-րդ օրը։ Եվ իհարկե, չեզոք օրերն են ամուսնալուծության համար հունիսի 5-ը, 6-ը, լուսնային 18 եւ 19-րդ օրերը, հունիսի 12-ը, 13-ը, լուսնային 25 եւ 26-րդ օրերը, հունիսի 23, 24, լուսնային 6 եւ 7-րդ օրերը, եւ իհարկե հունիսի 28-ը, լուսնային 11-րդ օրը։ Եվ իհարկե բարենպաստ օրերը ժամադրության եւ ծանոթության համար, իհարկե բարենպաստ օրերն են հունիսի 1-ը, լուսնային 14-րդ օրը, հունիսի 29-ը, լուսնային 12-րդ օրը, հունիսի 30-ը, լուսնային 13-րդ օրը։ Լավ օրեր են ժամադրության եւ նոր ծանոթության համար հունիսի 2-ը, 3-ը, 4-ը, լուսնային 15, 16 եւ 17-րդ օրը, հունիսի 26, 27, 28, լուսնային 9-ը, 10 եւ 11-րդ օրերը։ Եվ իհարկե, չեզոք օրերն են ծանոթության եւ ժամադրության համար հունիսի 5-ը, 6-ը, 7-ը, լուսնային 18, 19 եւ 20-րդ օրերը, հունիսի 17-ը, լուսնային 30-րդ օրը, հունիսի 23, 24, 25, լուսնային 6-րդ, 7-րդ եւ 8-րդ օրերը։ Եվ իհարկե ամենակարևորը ամուսինների եւ ընկերների հաշտեցման համար բարենպաստ օրերը, որ օրերն են լավագույնը, որպեսզի դուք քայլ անեք հաշտեցման համար։ Հունիսի 24-ը, լուսնային 7-րդ օրը, հունիսի 25-ը, լուսնային 8-րդ օրը, հունիսի 26-ը, լուսնային 9-րդ օրը։ Լավ օրեր են հաշտեցման համար
Հունիսի 10-ը, լուսնային 23-րդ օրը, հունիսի 21, 22 եւ 23, լուսնային 4, 5 եւ 6-րդ օրերը, հունիսի 27, 28, 29-ն է, լուսնային 10, 11 եւ 12-րդ օրերը։ Եվ իհարկե, չեզոք օրերն են հաշտեցման համար, որ կարող եք փորձեր անել, հունիսի 1-ը, լուսնային 14-րդ օրը, հունիսի 4-ը, լուսնային 17-րդ օրը, հունիսի 14-ը, լուսնային 27-րդ օրը, հունիսի 18, 19, 20, լուսնային 1-ին, 2-րդ եւ 3-րդ օրերը, եւ հունիսի 30-ը, լուսնային 13-րդ օրը։ Այսքան է, սիրելիներս, ուշադրություն դարձրեք պարտադիր լուսնային ժամերին, գրանցեք ձեզ մոտ ժամերը, որպեսզի չսխալվեք, եւ իհարկե կատարեք ձեր գործողությունները ճիշտ։